Հարգում ենք մեր զոհված հերոսների հիշատակը։ Խոսքի տրվում ազգային ժողովրդական բևեռի Լոս Անջելեսի մասնաճյուղի խորհրդի անդամ Արմեն Բարսեղյանին։ Բարև ձեզ, ինչպես ասվեց, բարև ձեզ, հարգարժան և պահանջատեր հայություն։ Իհարկե, ես չեմ կարծում, որ միայն այսքանն են արժանապատիվ և պահանջատեր, կգան, կշատանան, հարցնրանում է, որ ցավոք սրտի 3 տարի առաջ նույն խանդավառությամբ մեր հավաքվում էինք մեծ հույսերով, որ ինչ-որ մի բան պետք է փոխվի։ Ամենամեծ սխալը, որը մենք կարգործեցինք, դա այն էր, որ մենք գնացինք սուտ, այսպես ասած, լոզունգի հետևից մերժի Սերժին։ Իհակառակ դրան մենք պետք է պահանջենք մերժի համակարգը։ Մինչև չմերժենք համակարգը, ոչ մի բան Հայաստանում չի փոխվի, որովհետև Հայաստանը գաղութացված է Ռուսաստանի կողմից և այսօր դարել է կատարածուն Ադրբեջանի և Թուրքիայի, այն երկրների, որոնք մեզ 100 տարուց ավելի մորթում են և կերեկում են։ Ցավոք սրտի մենք այսօր մեզ նվաստացված ենք զգում։ Եվ ունենք այնպիսի իշխանություններ, որոնք չեն թույլ տալիս, որ մենք մեր մեջ կողենք։ Անցել են 1 տարի և այսօր մենք կարող ենք ասել, սուկը հավերժը, եթե չկա պայքար։ Եվ բևեռի դրոշի տակ մենք սկսում ենք այդ պայքարը ազատվելու այս ռեժիմից, որովհետև 4 ռեժիմներն էլ ծառայում են Կրեմլին։ Եվ մեր խոսքն է, ժողովրդի խոսքն է, որը պետք է լսելի լինի։ Բոլորս պետք է ոտքի կանգնենք, այս շարժման անունն է ոտքի եթե հայ ես, որովհետև այո կանգնած է հայ լինելու հարցը, լինել չլինելու, այնինչ որ կատարում է մեր երկրում, դա անընդունելի է։ Մենք կորուստ ունեցանք 5-7000 մեր մատաղ սերունդը, 10000-ից ավել հաշմանդամներ ունենք գերիներ, որոնք միջև այսօր գերեվարության մեջ են, ունենք դեր աճյուններ, որոնք հանձնվում են այս կամ այն մարդի դաշտից, բայց դա այդ մենք տեղ, մենք պետք է այդ ամենի չդնենք մի կողմ, որովհետև մենք կորցնում ենք հայրենիք։ Այսօր արդեն Ալիևը Ադրբեջանից հորդում է, նա է որոշում հրավիրում Վրաստանին, եկեք օգտվեք Զանգեզուրի միջանցքից, Ռուսաստանն է հրավիրում, խոսում է, բանակցում է Էրդողանի հետ, նրանք են կիսում մեր Հայաստանը, իսկ ուր է Հայաստանը, Հայաստանը չկա, որպես սուբյեկտ Հայաստանին մոռացել են։ Եվ այս ամենի մեղավորը Նիկոլ Փաշինյան անունով վարչապետ կոչեցյալն է։ Ես մեղքը չեմ ուզում հանել մնացած 3 հանցագործներից, դա Լևոն Տեր-Պետրոսյանն է ամեն ինչի սկիզբը դնել, շարունակությունը Ռոբերտ Քոչարյանն է, դիտեք իրանց, այս 30 տարվա ընթացքում մեր հայրենիքը ծախվել է, մասնատվել է
Եվ այսօր Նիկոլ Փաշինյանը ծախում է վերջին թշրանքները։ Հասել ենք նրան, որ իրանք իրար մեջ բորենիների պես կիսում են Զանգեզուրի մոլիբդենային գործարանը։ Ինչ որ ռուս միլիարդատեր գնել է այդ մոլիբդենային հանքը և մեծահոգեբար նվիրել է 30-25%-ը կառավարությանը, այսինքն Չակուչ Նիկոլին։ Ինչ է սա, եթե ոչ կոռուպցիա։ Այս շատ խտացված տեսքով ես ներկայացնում եմ այն մարդկանց համար, ովքեր դեռ տարապում են Նիկոլան պաշտությամբ։ Ժողովուրդ, մենք ունենք միակ կենտրոն, դա մեր հայրենիքն է, որ արժան է պաշտպանմունքի։ Դուրս եկեք կրապաշտությունից, անձապաշտությունից։ Անձերը չեն, որ որոշում են հայրենիքի ճակատագիրը։ Եվ միանալով ազգային ժողովրդավարական բևեռին, որը միակ ուժն է այսօր ազգային, մենք պետք է ոչ ասենք այս բոլոր ռեժիմներին։ Եվ ես ուզում ներկայացնեմ ձեզ այն ծրագիրը, որը ներկայացնում է ազգային ժողովրդավարական բևեռը։ Առաջին հերթին պետք է փոխվի սահմանադրությունը։ Երկրորդ հերթին մենք մեզ պետք է ճանաչենք առաջին հանրապետության իրավահաջորդ։ Միայն այդ իրավահաջորդության ներքո մենք կարող ենք որոշել մեր սահմանները, որոնք գծված են ազգերի լիգայի կողմից, սա է, Ֆեդերացիայի իրավարարությունն է, որը տակ ստորագրել են 18 եվրոպական երկրներ։ Եվ մենք այսօր այստեղ հավաքվել ենք մեր վճռական խոսքն ասել, սա մեր Հայաստանի մի կտորն է այստեղ, մեր հյուպատոսարանն է, և այստեղից կոչ ենք չենք թույլ տալու անօրինական որևէ պայմանագիր կամ ստորագրություն, որևէ հողի կտոր վաճառել։ Վաճառողին կվաճառենք ինքներս։ Այո։ Նիկոլ, դու շատ ես դավաճանություն արել, վերջին լավությունը տարա և հեռացիր, հանգիստ է մեր ազգին, այս ազգը իրավունք ունի ապրելու, արարելու, և մենք իրավունք ունենք մեր բնական դաշնակիցներին ինքներս որոշելու։ Մենք դեմ ենք Ռուսաստանի գաղութացմանը, մեր ծրագրերից մեկն է ԱԺԲ-ի ապագաղութացում։ Սա կարևոր բնույթներից մեկն է, որը կարող է Հայաստանը հանել ոտքի։ Հայ երբեք ծնկի չի եկել, ոչ թուրքի մոտ, ոչ առավելևս ինչ-որ քթավոր ալիևի մոտ։ Մենք ցույց ենք տալու մեր վրա ծիծաղան։ Նիկոլը կարող է գնալ ծնկել իրանց մոտ, քսմրտվել իրանց, բայց ոչ մեր ազգը։ Մեր ազգը միշտ եղել է արժանապատիվ, արժանապատիվ էլ կմնանք։ Եվ կապ չունի, այսօր այստեղ 100 հոգի են, թե 200 հոգի են, մեր ազգը 8 միլիոն այստեղ միայն Սփյուռքում է։ Եվ մենք պետք է զարկ տանք այս շարժմանը, և մեր վճռական խոսքը ասենք, թույլ չտալով կատարվի այն, ինչ որ կատարվում է, այսինքն ոչ թուրքական վիլայետ, ոչ ռուսական սապոգ, միայն ազգային ուժեր, ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա։ Ազգային ժողովրդական բևեռի Լոս Անջելեսի մասնաճյուղի խորհրդի անդամ Նունե Սերոբյանը։ Վարժված չեմ, ներողամիտ եղեք, ուղղակի սրտից խոսք ուզում եմ կիսվել ձեզ հետ, սիրելի մտահոգ հայրենասեր հայեր, մենք ձեզ հետ միասին մի բրունցք եք էստեղ, և ես չեմ կասկածում, որ շատ ենք և շատ ավելի կմիանանք շուտով, սա կլինի շարունակական։ Բոլորս միասին մեկ տարի իսկապես սուքի մեջ ենք եղել, 44 օր մեր բոլորի անցկացրած ամեն մի օրը ամենավատ երազում նման մղձավանջի մեջ չենք եղել։ Այսօր էլ մենք դեռ խելքի չենք եկել, որովհետև ոչ միայն այդքան զոհեր ենք ունեցել, ամբողջ մի սերունդ ենք կորցրել, այլ նաև մեր աչքի առաջ տեսնում ենք, թե ինչպես են մեր հողերը մաս-մաս տալիս թուրքերին։ Սա հանդուրժել չի կարելի։ Այսօր պատկերացրեք մեր գերիների վիճակը, հարյուրավոր գերիների ապագան, կյանքը, պատկերացրեք, որ մթության մեջ է, հայտնի չի,
եւ այս ապիկար կառավարությունը ոչինչ չի ձեռնարկում այդ գերիների կյանքի համար։ Միակ պատկերացրեք այդ գերիների վիճակը, մենակ պատկերացնելով ես խելագարվում եմ։ Իրանց մեղքը չէր, որ իրանք այսօր ադրբեջանցիների ձեռքի տակ են եւ ինչ կտանկների են ենթարկվում։ Դրա մեղավորները, այս գլխավոր գերագույն դավաճանի կողնամ իր երիտուրքական կառավարություններով եւ բոլոր նախկիններով, Սերժ Քոչարյան, Լևոն, նրանք բոլոր ապիկար իշխանություններ են եղել ցավոք սրտի մեր ժողովրդի գլխին։ 30 տարի է ժողովուրդը արժանավայել չապրեց Հայաստանում, իսկ հիմա մենք երբեք այսքան նվաստացած չենք եղել, երբեք այսքան ստորացված ամբողջ աշխարհի մոտ չենք եղել։ Մենք այստեղ Լոս Անջելեսում ենք ապրում, միշտ պարտ լինելով մեր հազարամյա պատմությունով, մեր մշակույթով, մեր ամենչով, այսօր մենք այնքան ստորացած ու նվաստացած ենք զգում, որովհետև մեր հայրենիքը, ինչ որ թուրքական ագենտներ, ինչ որ սրիկաներ հասցրել են այն վիճակում, որ ես 33 տարի լինելով Լոս Անջելեսում եւ ապրելով իմ հայրենիքով, ինչպես դուք բոլորդ, հպարտ ենք եղել, այսօր մեր վզները ծուռ ա եղել։ Ո՞վ այդ ապիկար, ո՞վ այդ սրիկան, որ կարողանա համայն հայությանը այսքան ստորացուցիչ վիճակի մեջ գցի։ Շատ շատերը որ չեն մասնակցում հայերից, որովհետև իրանք չեն կարողամ համակերպել, որ սա իսկապես տեղի ա ունենում, կարծես թե ինչ-որ մագիկ պետք ա լինի եւ ամեն ինչ փոխվի։ Ոչ, չի լինելու, մագիկը մենք ենք, մենք ենք այն բոլոր մտածող հայերը, որ կարող են ոտքի կանգնել եւ պահանջել այդ սրիկաներին հեռանալ մեր հայրենիքից անմիջապես, անմիջապես։ Այո, երկար տարիների վեր ես իմ անունից խոսեմ, քրոջս անունից խոսեմ, չնայած ինքն է շուտով իր խոսքը կասի, մենք հետևում ենք Սասնա ծռերին, մենք հիացած ենք Ժիրայր Սեփիլյանով որպես ազգային իրական հերոս, մենք նժդեհներով, հերոսներով սերուններ ենք մեծացնում, այսօր էտել են ուզում կեղտոտեն, այն ինչ որ ազգային այս ապիկարները ուզում են կեղտոտեն, այսինքն գիտեք ԱԺԲ-ին էլ, Սորոսական էլ, Նիկոլական էլ, Քոչի պրոյեկտ, Սերժ, ինչ ասես, լսեցինք մի օր, այսի գիտեք մի հատ կողմնորոշվեք, գոնե կողմնորոշվեք, մի բան ասեք, իրանք ոչ Սորոսական են, ոչ Սրիկա Նիկոլի պրոյեկտ են, ոչ Քոչի պրոյեկտ են, ոչ ԿԳԲ-ի, ոչ չգիտեմ Սերժի, ոչ մեկի, իրանք միակ ազգայիններն են, որ տարիներ մենք հետևում ենք իրանց գործունեությանը, որ իրենց ամեն ինչն են նվիրել հանուն հայրենիքի, հանուն ազգի եւ հանուն ապագա սերունդերի։ Այս մարտի կարող էին, մենք բազմիցս նշել ենք Եվրոպայում, Ամերիկայում, չգիտեմ որտեղ, շատ լավ կյանք ունենային, ինչպես մենք շատերս էստեղ, բայց ոչ, իրանք մնացել են, իրանք նվիրյալներ են, իրանք մեր վերջի լույսն են, վերջի հույսն են, իրանք են մեզ ուժ տվել, որ մենք այսօր ոտքի կանգնենք, եթե իրանք չլինենք, մենք հաստատ այսքան մարդ էստեղ չէր լինի, բոլորս պետքա մեջ կուտիկունք լինենք մեր միակ ազգային կառույցին։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, ձեր բոլոր բարեկամներին, ընկերներին, հարևաններին, խնամիներին, չգիտեմ, փորձեք բացատրել, որ մի քիչ էլ եթե այսպես քնած մնան, մի օր կզարթնեն, կտեսնեք Երևանա դարձել ու հետ էլ չկա։ Մենք չենք սպասում, չէ՞ որ Զանգեզուր այսօր Սյունիքը արդեն կվերցնեն almost, բայց տեսակ, այսինքն այդ սրիկան, որ խաթում էր մեր դժգույն Շուշին, էր ասում, իր համար դժգույն ա, մեր համար այդ մեր հայրենիքի մի մասնիկն ա ամենակարևոր, եւ ոչ թե դժգույն ա, այդ մի հատ չքնաղ տեղ ա, ես եղել եմ այնտեղ, ինքը մեծ-մեծ խոսում էր, որ մեր սահմանները Հայաստան չեն գար, էլի ստում էր, ստում ա եւ պետք ա ստի, քանի իր դեմը չեն կարել։ Շատ ճակատագրական օրեր ենք ապրում, մենք չենք կարող այսքան նվաստացած, ստորացած լինել, ինչպես եւ Հայաստանի ժողովուրդը, ոտքի ժողովուրդ, դու ես քո երկրի տերը, մի թող ապիկարները քո տեղը, քո երեխաների ապագան քանդեն, քո երեխաների հողը տան թուրքերին։ Այո, այո, այո։
է դրվում Լիլիա Սերոբյանին ազգային ժողովրդական Բևերի Լոս Անջելեսի գրասենյակի խորհրդի անդամ։ Բարի երեկո, մենք բոլորս հավաքվել ենք այստեղ և ոչ միայն այստեղ, Հայաստանում, Նյու Յորքում, Բոստոնում և աշխարհի տարբեր շրջաներում ամբողջ հայությունը հավաքվել էր բողոքի ձայնը ասելու, լսելու, դարձնելու ներկա դավաճան իշխանությունների հրաժարականը պահանջելով։ Ինչու դավաճան։ Այո, նրանք դավաճան են, նրանք 3 տարի առաջ դավաճանեցին իր ժողովրդին մեծ խոստումներով, նրանք դավաճանեցին այն մանդատը, որ ստանձնել էին, մեկը ես եմ տվել նրան այդ իրավունքը, դավաճանեցին ամբողջ 3 տարի, դավաճանեցին պատերազմի ընթացքում, հետ պատերազմյան շրջանում, և այսօր էլ դավաճանորեն աստորագրում է կարևոր փաստաթուղթ մեր երկիրը մաս-մաս թշնամուն Ռուսի ու Թուրքի մեջ կիսելու համար, արդեն առանձնացրեց Արցախը, անջրպետ է մտցնում Թուրքի և Հայաստանի հայերի միջև, ամբողջ քաղաքականությունը իր Մանկլավիկ խմբի հետ միասին դավաճանական ծրագրված 3 տարվա ծրագիր էր, իհարկե չեմ կարող առանձնացնել նախկիններին, որտեղ դա կարծես մի սերուցք էր, մի մտածված ծրագիր էր 4 հոգու կողմից, որ ի սկզբանե մեր երկիրը բերեցին, հասցրեցին այս վիճակում, մենք իրավունք չունենք լռելու, այսօրը սկիզբն է մեր շարունակական պայքարի, մենք պիտի պայքարենք, մինչև հասնենք այն հաղթանակի, մենք հող չունենք տալու, հողը հայի պատիվն է, մենք առանց 30 տարի այրունով գրվել այդ հողը, և այրունել վերջի առաջ, մի տարի առաջ էլ մենք հսկայական երիտասարդներ զոհեցինք այդ հողը պահպանելու համար, նա իրավունք չունի, նա ոչ մի բարոյական իրավունք չունի խոսի մեզանի յուրաքանչյուրի կողմից, 5000 ավել երեխաները, այդ գերիները, որոնց ճակատագիրը անհայտ է, մեր երեխաները, որոնք հերոսաբար պայքարեցին հանուն հայրենիքի, ամեն անգամ, երբ կարդում եմ նրանց վերջի խոսքերը, ուղված իրենց մորը, ուղված ընկերոջը, ուղված իրենց հարազատին, սիրած աղջկան, ուղված հային, որ իրենք պիտի պայքարեն, իսկ մենք ինչ ենք անում, մենք միայն հյաս թափված, թվում է թե հուզված կամ մեզ-մեզ կորցրած, իրավունք չունենք մենք, արդեն դուրս պիտի գանք այդ վիճակից, մենք պիտի տեր կանգնենք մեր հողին, մենք պիտի տեր կանգնենք մեր պատվին, այո, հողը հայի համար ամենամեծ պատիվն է, մենք չեն կարող թույլ տալ, որ ոտնակոխեն մեր պատիվը, մեր երեխաների արյունը, և բոլոր հերոսների, որոնք 90-ական թվականներից իրենց կյանքը դրեցին այդ երկրի ազգային պայքարի համար, որ ունենանք մենք արժանավայրել հայրենիք, որ կարողանանք ապրել արժանավայր հայի նման, երբ այս երեխաները կռիվ են գնացել, նրանք գոնը մեծացել են 30 տարի առաջվա են հերոսական բոլոր պատմությունների և ինչ-որ կատարել են, նրանք այդ ոգով են գնացել պայքարելու, բայց հիմա երբ մենք տեսնում ենք, որ ադրբեջանցիները ոնց են մեր երեխաներին, մանուկ երեխաներին արդեն վախի մեջ պահում, ու մենք ոչինչ չենք կարողանում որպես հայ, որպես մայր, որպես ծնող, մենք ոչինչ չենք անում մեր երեխաներին պաշտպանելու, ոնց կարող է երեխան վաղը կարողանա նորից են մեծ պայքարի ոգով մեծանա, մեր ձեռքն է այսօր մեր վաղվա պատմությունը, մենք ենք պատմություն կերտելու, մենք իրավունք չունենք 100 տարի առաջվա մեզ հասած տխուր պատմությունը եւս 100 տարի մենք հաջորդ մյուս սերուներին փոխանցենք, հայը իրավունք չունի պարտվելու, հայը պիտի պայքարի մինչև վերջ, ի դեմս ես դավաճան իշխանության, նրանց հրաժարականը պարտադրում ենք, ես շարունակելու ենք, ամեն օր շարունակական պայքարը պիտի շարունակվի և Հայաստանում, ես Սփյուռքում, մինչև նրանք վերանան, նրանք իրավունք չունեն ապրելու և որոշելու հայի վաղվա ճակատագիրը, դավաճանների մի մեծ կույտ, նոր հարստացած, արդեն դավաճանություն ամբողջ երկիրը տնտեսական անկում է ապրում, բարոյական անկում է ապրում, պետական անկում է ապրում, նրանք միայն պարգևավճարներ են ստանում ու հարստանում, ինչ իրավունք ունեն նրանք,
իրավունք չունեն, իրավունքը մեր ձեռքն է, մենք ենք հայը, մենք ենք տերը մեր երկրի, մենք պիտի պայքարենք մեր վաղվա ապագայի գեղեցիկ և արժանավայել հայրենիք ստեղծելու համար։ Եվ իհարկե ուզում եմ Գևորգ Էմինի խոսքերով վերջացնեմ իմ կոչը, ոչ ռուսական, ոչ թուրքական, հայի հայկականն եմ ուզում, ոչ տարագիր, ոչ գաղթական, հայազգիր տանն եմ ուզում, իմ վաղը մի ազնիվ հայցին, արդար դատաստան եմ ուզում, հոգնել եմ ես հայոց հարցից, հայոց պատասխան եմ ուզում, մենք պիտի պատասխան ուզենք ներկա իշխանություններից նա դավաճան քաղաքականության համար, հեռացեք Նիկոլ և մի ամբողջ ոհմակ։ Այո, Նիկոլ հեռացի, Նիկոլ հեռացի, Նիկոլ հեռացի, Նիկոլ հեռացի, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ քիշնի։ Խոսք է տրվում Անուշ Շաբան Շահնազարյանի, լրագրող, կինոռեժիսոր։ Հարգելի հայազգ, ցանկացած իշխանությունը, ով չի ներկայացնում մեր ազգի, մեր պետական շահերը, դա ոչ լեգիտիմ իշխանությունն է։ Եվ մեր փրկությունը մեր ձեռքի մեջ է, մեր մոտ այսօր չկա դաշնակից։ Շատերն էին հույսեր պահում Ռուսաստանին, ռուսը կգա մեզ կօգնի, վայ Եվրոպան է մեզ գա։ Մենք ենք մեր դաշնակիցը, մենք դա պիտի հասկանանք, և մենք ենք տերը մեր երկրի։ Եվ Հայաստանի այսօրվա փրկությունը ռուս-թուրքական պայմանագրից դուրս գալն է, ժողովուրդ ջան։ Մինչև մենք դա չանենք, մենք միշտ պարտվելու ենք, մենք միշտ կորցնելու ենք մեր զինվորներին, մեր հողերը, մեր տարածքները, մեր ինքնությունը։ Տարիներ շարունակ Լևոն Տեր-Պետրոսյանից սկսված մինչև Նիկոլը, անվոնաշար Նիկոլը, պլանավորված փուլ առ փուլ մեր հայրենիքը քանդվում էր։ 21 թվին ռուսը երթուն տվեց թուրքին, որ Հայաստանը կյանքում չի զարգանա մոսկովյան պայմանագրով, Ղարսի հանձնանով։ Մենք դեռ դասեր ցավոքի չենք կարող քաղել, հույսերս թողնում ենք լավ կեղնի, լավ կեղնի, լավ չեղնի, որ ուզում ենք լավ եղնի, դա մեր ձեռքի մեջ է։ Եվ այսօր կան մարդիկ, այսօր դուրս են եկե մարդիկ, այն մարդիկ, որ տարիներ կռվել են, նստել են բանտեր, զրկվել են իրենց հաճույքներից, ազատությունից, նույն ժրայրը կարար հելներ գնալ, նույն կար ըստեղ ապրել, Ֆրանսիա, Լիբանան, չէ, այդ մարդը, իր կյանքը, ամբողջովին սասնածրերը իրենց կյանքերը բերեցին զոհասեղանին, հանուն մեզ, հանուն մեր հայ ազգի։ Եվ եկել է ժամանակը միանալ, չէ բաժանել, ռամկավար դաշնակ չկա, կա հայ ազգ, կա պետականամտություն և վերջ, եկել է ժամանակը, խնդրում եմ բոլորին, ոտի հելեք, միասնական եղեք, և միասնությունով մենք կհաղթենք, Աստված մեր հետ, ժողովուրդ ջան, ես էլ ցավում եմ։ Խոսք է տրվում հայկական վերածնունդ Սփյուռքյան շարժման անդամ Գուրգեն Մխիթարյանի։ Բարեկամներ, դուք էլ ինձանից լավ գիտեք ներկա վիճակը, այստեղ ելույթ ունեցողներն էլ ավելի ներկայացրեցին պատճառները և մեղավորներին, և եկեք շարունակենք հաջորդ քայլը անենք մտածելով, թե ինչ պետք է անել, ուրեմն ինչ։ Սկսենք նրանից, որ այսօրվա իշխանությունը իրասիրած մանդատ բառը նույնիսկ չի հասկանում։ Աշխարհում այդպեսի մանդատ գոյություն չունի, երբ դու թույլ կտաս, որ 1 մետր քո տարածքից կորցնես, հակառակը, աշխարհի բոլոր մանդատները, որ տալիս են ղեկավարներին, դա տարածքային ամբողջականության պաշտպանելու համար է։ Ուրեմն հասկացանք, որ մանդատ չի հասկանում նրանք, ոչ միայն նա չի հասկանում նաև ամբողջ կառավարությունը, չի հասկանում այդ մանդատը նաև ամբողջ կուսակցությունը։ Այդ կուսակցությունը 1 առ 1 հավաքվել են տախմաների հավաքածու, բոլորը վազում են Նիկոլի հետևից, ու բոլորը արդարանում են, թե ինչի մենք պետք է կորցնենք մեր հայրենիքը։
արթարանում են, արթարանում են, արթարանում են, հիների վրա են կծում, կծում են, կծում են։ Դա ինչ է նշանակում։ Մարդիկ գաղափար չունեն, թե ինչ է նշանակում կառավարել։ Մարդիկ պատասխանատվության զգացում չունեն։ Այն վարկյանին, երբ որ իրանք վերցնում են իշխանությունը, այդ վարկյանից նրանք պատասխանատու են 100% ամեն ինչի համար։ Այստեղ Բայդենը փորձեց Թրամփին մեղադրել Աֆղանիստանի հարցերում, Բայդենի վրա այնպես հարցակվեցին, որ ձենը կտրեց, էլ Թրամփի անունը չի տալի, թե Աֆղանիստանում ինչ արեց, եւ ամբողջ պատասխանատվությունը վերցեց իր վրա, եւ պնդում ամիջեւմա, որ ամբողջ պատասխանատվությունը իր վրա է։ Իսկ իմ քայլը քաղաքացիական պայմանագրի այդ տահասները, ասում են անունը միտու, չէ՞ պիտի տան, որովհետեւ իրանք մեկ կառնեք ոչխարներ են, չեն էլ հասկանում իրենց պատասխանատվությունը ազգի առջև։ Պատերազմից հետո ով պիտի լիներ, որ համահայկական օրակարգը ձևակերպեր։ Իհարկե կառավարությունը եւ ղեկավարները։ Չունենք մենք այդ կառավարությունը եւ ղեկավարները, որոնք ձևակերպեն համահայկական օրակարգ, որը իմ կարծիքով ես առաջարկեմ անում այսօրվանից բոլորը պետք է մեկ օրակարգի շուրջ աշխատեն, տարածքային ամբողջականությունը, Արցախը միացյալ ներառյալ։ Բոլոր տնտեսական հարցերը այդ հարցին պետք է լուծվեն։ Բոլոր դիվանագիտական հարցերը այդ հարցին պետք է։ Բոլոր ընկերային, բոլոր տնտեսական, նորից եմ կարկանում, ներդրումայինը պիտի շատ ու շատի լինեք, թե ինչ եք ներդրում անում։ Ռեստորանին եք ներդրում անում, թե ինժեներական մի հատ կազմակերպության, որը պաշտպանության նախարարության հետ պիտի աշխատի։ Ամեն ինչը պետք է նվիրված լինի տարածքային ամբողջականությանը, Արցախը ներառյալ։ Քանի որ մենք չունենք այդ կառավարությունը, որը այդ օրակարգը կարող է առաջարկի, ուրեմն ի՞նչ պետք է անենք, պետք է բերենք այդ կառավարությունը առաջ։ Դա ազգային կառավարությունը մենակ կարող է անել։ Դա գաղտնիք չկա։ Եթե մարդու համար, որը Նիկոլ է կոչում, ասում ես լիճի կեսը կարևոր չի, լիճը կարևոր չի, այդ մարդը կանգնած է մեր ազգային եւ պետական անվտանգության գլխին, բան եկելա մեզ տարել։ Ուրեմն խնդիրն է մեր հաջորդ քայլով այդ հարցը լուծել։ Լուծվում է հետևյալը, սրանք վերանում են, բերում ենք ազգային ժողովրդավարական բևեռին, որպես թեկուս եւ ժամանակավոր կառավարություն, ինչպես իրանք են առաջարկում այդ տարբերակը, եւ 1-2 տարում մաքրում ենք համակարգը։ Համակարգը կմաքրենք, կընդունենք նոր ընտրություններով, նոր սահմանալիություններով, ամեն ինչով կգնանք առաջ։ Ուրեմն դոնից եմ կարկանում իմ ասածը։ Հերիք է, այս ամեն ինչը հասկացանք, բացատրեցինք եւ ելույթ ունեցանք, անցնենք առաջ։ Առաջ ենք անցնում մեր բոլոր քայլերը, պետք է մեր համար լինեն, որ ազգային կառավարությունը ունենա Հայաստանը րոպե առաջ։ Ինչ քայլեր են պետք դրա համար։ Բոլոր քայլերը ընդունելի են, սկսված հենց սահմանադրական մեր իրավունքից, որը կոչվում է ժողովրդական անհնազանդություն, հենց դրանից սկսած։ Ուրեմն 2 տարբերակ կա, կարող եք տանը քնել, այսինքն 3 տարբերակ կա։ Մեկը ժողովրդի լիքը մարդ տանը քնած է, ոնց որ իրան չի վերաբերվում, ես մի քանի անգամ ասել եմ, եթե Հայաստանը չլինի, իրանց հոգը չի, իրանք Փարիզ կգնան, ի՞նչ տարբերություն։ Հայաստանը ինգրում, չէ ինգրում, հիմա չեն գնա, Փարիզ կգնան։ Որտեղ հացն դեղ կա։ Այդպես մարդիկ կան, կան երկրորդ մարդիկ, որոնք ասում են Փաշինյանը ճիշտ է ու պաշտպանում են իրեն։ Այսինքն տարածքային ամբողջականությունը խաթարողին սահմանադրականորեն, որ իրանը տրված պաշտպանելը ինքը խախտում է, մարդը իրավունք է իրան վերապահում, դեր կնել ասել Նիկոլը ճիշտ է։ Այդքան անգրագետ մարդ մենք որտեղից ունենք ժողովուրդ։ Ուրեմն դրանց զուգահեռ կան խելացի մարդիկ, որոնք հասկանում են ինչ է տարածքային ամբողջականությունը, հասկանում են ինչ է սահմանադրությունը եւ հասկանում են ինչ է պատասխանատվությունը։ Մենք պատասխանատվությունը պիտի տանք ազգային ժողովրդավարական բևեռին, իրանք պատրաստ են այդ պատասխանատվությունը վերցնել, եւ մենք իրանցից կհարցնենք արդեն տարածքային ամբողջականությունը հենց առաջի օրվանից, որովհետև նորից եմ ասում, երբ որ դու գալիս ես կառավարության գլուխ, այդ վարկանից 100% պատասխանատվությունը քո վրա է։
Ուրեմն բարեկամներ, առաջարկում եմ քայլերը անել, շարունակենք քայլերը անել, սատարենք ազգային ժողովրդական բևեռին, իրենք ոտի ենք անել ռեժիմ պայմաններում, մենք ավելի հեշտ պայմաններում ենք այստեղ։ Ուրեմն ամեն մեկը մտածեք, թե ինչպես ենք այդ հարցը լուծելու։ Ինչ է պետք, որ ազգային ժողովրդական բևեռը վաղը դառնա ազգային ուժ եւ ազգային կառավարություն, որ այսին թվարկած բոլոր հարցերը մեկ առ մեկ սկսի լուծվել։ Եվ դա ժամանակի հարց է, ժողովուրդ ջան, երբ որ այդ ստորագրությունները սամանների ընդունման ստորագրությունները, երբ որ Նիկոլը տա, այդ սխալը ճակատագրական սխալ է, բայց այդ սխալ ուղղելը շատ դժվար է լինելու։ Եկեք խելացի լինենք, մինչև դա հարցերը լուծենք։ Եթե խելացի չգտնվեցինք, թողեցինք, ստորագրեցին, դուք հասկանում եք, եթե Ադրբեջանի սահմանը ճանաչում ենք, Արցախը մնում է Ադրբեջանում, մեր Արցախը մնում է Ադրբեջանում, մեր Շուշին մնում է Ադրբեջանի, մեր Շուշին, իրանք անցյալ տարի սկզբին հայերին մորթելով եկան դառան Շուշիի տեր, հիմա իրանք անվանան, որ իրանց նա, ոչ, Շուշին միշտ եղել է հայկական, բաց էին ժամանակից, երբ որ հայերին իրանք ադրբեջանցիները կոտորել են, վայրենի ժողովուրդ են նրանք, վայրենի, ուրեմն մենք եկեք խելացի գտնվենք, ազգային ժողովրդական բևեռին բերենք իշխանության, բարիս բուն իմաստով եմ ասում։ Բևեռում ենք համահայկական օրակարգ, համահայկական օրակարգ և ամբողջ աշխարհի հայերով լծվում ենք գործի։ Այո։ Մեր հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունը կանգնած է բազմաթիվ ծանրագույն մարտահրավերների առջև, գտնվում է լրջագույն սպառնալիքների ներքո։ Եվ անկախ ճակատագրի բերմամբ մեր ներկայիս բնակավայրից, մենք ունենք պատասխանատվության մեր բաժինն ու իրավունքի մեր չափը հայրենիքի հանդեպ։ Մենք չենք կարող լռել և անմասն մնալ այն ամենին, ինչ կատարվում է մեր հայրենիքում։ Մենք Լոս Անջելեսում կայացած այս հանրահավաքի մասնակիցներս միահամուռ մեր կամքն ենք արտահայտում հետևյալի մասին. Հայոց ցեղասպանության ուրացումը և հայոց իրավունքների ծրաժարումը չի կարող խելամիտ քաղաքականություն լինել թուրքերից այսպես կոչված խաղաղություն կորզելու համար։ Պետք է իրատես լինել և հասկանալ, որ Թուրքիան չունի Հայաստանի հետ հարաբերությունները բնականոնացնելու օրակարգ։ Թուրքիան անընդունելի նախապայմանները դնում Հայաստանի հետ հարաբերություններ հաստատելու համար, այնինչ պիտի լիներ ճիշտ հակառակը։ Սա հետևանք է Հայաստանի Հանրապետության ներկա մեկուսացված վիճակից։ Ռուսաստանը այլևս Հայաստանի դաշնակիցը չէ, իսկ Միացյալ Նահանգները դեռևս Հայաստանի դաշնակիցը չեն։ Հայաստանի Հանրապետությունը պետք է հետևողականորեն ընդլայնի և խորացնի իր հարաբերությունները Արևմուտքի հետ, ի մասնավորի և առաջին հերթին Միացյալ Նահանգների հետ, աշխատելով ստանալ ոչ ՆԱՏՕ անդամ ԱՄՆ հիմնական դաշնակցի կարգավիճակ։ Օրերս Սոչիում կայացած Պուտին-Էրդողան հանդիպման ժամանակ աներկբայորեն ակնհայտ դարձավ, որ Ռուսաստանը ամբողջովին գտնվում է թուրք-ադրբեջանական տիրույթում։ Պուտինը զգուշացավ մինչև իսկ գործածելու Լեռնային Ղարաբաղ բարակապակցությունը, քանի որ ՄԱԿ-ի իր ելույթում Ալիևը հանդես էր եկել նման պահանջով։ Ցավալի է, որ ՄԱԿ-ի ելույթ ունենալով Ալիևից հետո Նիկոլ Փաշինյանը չանդրադարձավ և չհակադարձեց Հայաստանի հասցեին զրպարտություններին և մեղադրանքներին։ Խեղճությունը և ապիկարությունը դարձել է Հայաստանի արտաքին քաղաքականության ցավալի բնութագրիչը։ Նույնքան ապիկար ու ապարդյուն է Նիկոլ Փաշինյանի վարած ներքին քաղաքականությունը։ Չնայած բազում խոստումներին, նա ըստ էության կյանքի չի կոչել դրանցից և ոչ մեկը։ Ընդհակառակը հաճախ արել է խոստումներին հակառակայլեր։ Օրինակ, ներկայիս Հայաստանում իշխանության հասցեին ցանկացած կոշտ քննադատություն ու կարծիք
կարող է որակել որպես վիրավորանք եւ դրա համար քրեական պատասխանատվության ենթարկել ընդդիմադիրներին եւ այլախոհերին։ Մեծացել են կոռուպցիոն դրսևորումները պետական գնումների ոլորտում։ Խոստացած սահմանադրական եւ օրենսդրական փոփոխությունները չեն արվել եւ սյուրքը շարունակվում է մեկուսացված մնալ Հայաստանի քաղաքական կյանքից։ Իրավաքաղաքական գնահատականներ չեն տրվել նախորդ վարչախմբերին եւ նրանց պարագլուխներին։ Եվ չի իրականացվել ոչ միայն անցումային արդարադատություն, այլ ըստ էության խափանվել է նույնիսկ դատավորների վեցինգը։ Նիկոլ Փաշինյանի կառավարության տարիները եղել եւ մնում են ստի չկատարված խոստումների, բարերի աչպարարության, ժողովրդի մեծագույն կորուստների եւ հայրենիքի ավերումների տարիներ։ Նրա բռնածուղին սխալ է եղել եւ գնալով սխալները ավելի են խորանում։ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։ Այո, պետք է դնդեր համարել։ Հայրենիքում պետք է ստեղծվի ժամանակավոր անցումային կառավարություն։ Այդ կառավարությունը պետք է իրականացնի 2018 թվականի Նիկոլ Փաշինյանի ժողովրդի տրված հեղափոխական մանդատով պահանջվող բոլոր արմատական փոփոխությունները։ Այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանի խոստացած այն սահմանադրական և օրենսդրական փոփոխությունները, որոնք Սյուրքին հնարավորություն կտան ավելի լայն ու պատասխանատու դերակատարություն ունենալ հայոց պետականակերտման գործում։ Իսկ Սյուրքում բնակվող Հայաստանի քաղաքացիներին կոչեն ընտրելու եւ ընտրվելու իրավունքների իրացման հավասար հնարավորություններով։ Այսօր մեր առաջնային խնդիրը ինքնիշխանության վերականգնումն ու հայոց պետականության կայացումն է։ Կարճ ժամանակահատվածում պետք է վերազինվի եւ վերակերտվի հայոց բանակը։ Այո! Որպես հայոց պետականության հիմնասյուն։ Արտաքին հարաբերություններում Հայաստանը պետք է հրաժարվի իր ռուսականակենտրոն միակողմանի քաղաքականությունից, նոր լիցք հաղորդելով արևմուտքի եւ միջին արևելյան բարեկամ երկրների հետ հարաբերություններ հաստատելով։ Մենք կանգնած ենք մեծագույն փորձությունների առջև եւ միայն ներքին ու արտաքին քաղաքական մեջ լրջագույն փոփոխությունների շնորհիվ Հայաստան մի վիճակի կլինի դուրս գալ այս համապարփակ ճգնաժամից ու թևակողել երաշխավորված անվտանգության, կայուն զարգացման եւ հոգեոր վերելքի ժամանակաշրջան։ Հարգելի ժողովուրդ, այսօր հաստատ մենք հավաքվել ենք, որ սադակամն է ազգային ժողովրդական բերելի իրաց գաղափարներին, որտեղ նրանք միակ ուշադրությունն են, որը մտածում է հայ ժողովրդի, հայ ժողովրդի ապագայի համար եւ անկախ ազատ Հայաստան ստեղծելու համար։ Խոսք է տրվում Մարգարիտա Խղղաթյանին, ազգային ժողովրդական Beverly Los Angeles-ի մասնաճյուղի խորհրդի անդամ։ Բարև ձեզ, իմ սիրելի հայրենակիցներ։ Դուք գիտեք, որ 18 թվականին բոլորս միահամուռ պայքարել ենք Մերժիր Սերժին կոչով եւ դրանից առաջ 16 թվականին պայքարել ենք Սասնա ծռերի ազատության համար։ Սասնա ծռերը եղան այն բեկումնային շարժում ապստամբները, ովքեր կարողացան հետաձգել Արցախի հանձնումը դավադրաբար եւ այդ սասնածրերի ապստամբության հողի վրա հանդես եկան մարդիկ, ովքեր առիթից օգտվեցին, շահեցին ժողովրդի վստահությունը, եւ մենք բոլորս միահամուռ հավատացել ենք Նիկոլ Փաշինյանին, որ անպայման պետք է ազգանպաստ քաղաքականություն վարի եւ պետք է Արցախի հարցը դրվի այլ մակարդակի վրա։ Ինչպես հասկացանք, բանակցային գործընթացը ամեն ինչը մտածել փակուղի, եւ եթե պատերազմը խուսափելի էր, ժողովուրդ ջան, ինչու այդ ամեն ինչի մասին
ճասեցին մեզ, ինչու պատերազմի ժամանակ 44 օր մեզ խաբեցին, թե մենք հաղթելու ենք, ինչն էր պատճառը և ինչու հիմա ոչ մի բան չի արվում դավադիրներին լույս աշխարհ բերելու, հանրությանը ճանաչել տալու, թե ովքեր են մեր դավաճանները. Եթե ճանաչենք դավաճաններին, մենք անպայման կկարողանանք ճիշտ ուղու վրա կանգնել. Այսօր ես կոչ եմ անում մեր ժողովրդին, ինչպես այդ հեղափոխության ժամանակ 10 հոգի 15 հոգի չէր սատարում Նիկոլ Փաշինյանին, մենք բոլորս ոտքի ենք անել ժողովրդին, և այսօր մի տարուց իր իշխանության մի տարուց հետո մենք հասկացել ենք, որ սա իշխանափոխություն էր միայն, ոչ թե հեղափոխություն, այլապես, եթե հեղափոխություն լիներ, պետք է փոխվեր Սերժի Հակոբ սահմանադրությունը, որը շատ սիրուն ինքահակավ ու նստեց, պետք է փոխվեր ընտրական իրավունքի օրենսդիրքը, որը չփոխվեց, պետք է լիներ անցումային արտահայտություն, պետք է լիներ իրավաբանության մեջ ուետինգի կիրառում. Այսօր ինչ է կատարվում Հայաստանում, դուք ինձ ցույց տվեք մի հատ մեդին, ով թալանել է բյուջեն և այսօր պատասխան է տալիս, մենք ինչ գիտենք, ով ինչ գումարներ է տվել, ոչ մի բանից տեղյակ չի ժողովուրդը, և նույնցևով ժողովրդի թիկունքում ժողովրդին դավադիր պայմանագրեր են ստորագրելու այսօր, ուշքի եկեք ժողովուրդ, չենք թույլ տալու, ինչպես թույլ չտվեցին Սասնածրերը 16 թույն այդ դավադիր պատերազմը իրականություն դառնար, 18 թվականի հեղափոխությունից հետո 3 տարի ինչ արեցին, ամեն ինչ կարող են անել, 3 տարին քիչ ժամանակ չէր, կամ եթե չէիք կարողանում անել, 100%-ով ժողովրդի վստահություն շահած վարչապետը պետք է կար ժողովրդի հետ ազնիվ խոսեր, որ այսօր մենք 6000 անմեղ երեխեք զոհաբերակ չլնենք և 10000 քառակուսի կիլոմետր մեր հայրենիքից, եթե դուք ասում ես, որ բանակցային գործընթացը փակուղի էր, դու գիտեիր պատերազմը անխուսափելի էր, քո կաշին տրգելու համար, որ քեզ դավաճան չասեն, 6000 անմեղ լույս տղերքին տարար մտցրեցիր անոտաչու սարքերի տակ, ոնց կարող են նման բան լինել, առանց պաշտպանիչ գլխարկների, առանց պաշտպանիչ ժիլետների, և ինչու պետք է, եթե դու փրկում էիր Ստեփանակերտը ասելով 15-30000, սկզբից 15 հետո 30000 բանակ ես փրկել, ուր է այդ քո բանակը, որ այսօր ոչ Սյունիքն են պաշտպանում, ոչ Վարդենիսն են պաշտպանում, կամ եթե դու բանակ ունեիր, ինչի էիր տանում մեր անմեղ կամավորներին առանց հրամանատարության, որ ոչ մեկը չէր իմանում ինչ պետք է անել, սա դավադրություն էր, ռուս-թուրքական դավադրություն մեր ազգի նկատմամբ, հերթական դավադրությունը ժողովուրդ ջան, այսօր էլ նույն բանը շարունակվում է, ես չգիտեմ ինչ են նորից պայմանավորվել իրար հետ երկու աղվեսները, Պուտինը և Էրդողանը, նորից այդ ժողովրդին մանրադրամ դարձնելով և ինչ-որ մի բանի զիջումներ գնալով, այսպես շարունակելով մենք կփակենք մեր պատմության վերջին էջը, արդեն մենք փակեցինք Արցախին հանձնելով, Արցախը հանձնելով մենք, դուք հիշեք ինչ էր ասում Մոնդեն, ինչ էին ասում մյուսները, առաջի պատերազմի ժամանակ ինչքան զոհեր ենք տվել, ինչ եղավ, երկրորդ պատերազմը, ինչ եղավ, դավադրաբար մենք տվեցինք և Շուշին, և չգիտեմ, և Արցախը, մենք թույլ չենք տալու, չենք վհատվել ու ժողովուրդ, սա մեր համաշխարհային պատմության մեջ մեր ազգի ճանապարհի մի պարտություն է փոքրիկ, ոչինչ, մեր մեջ կշտկվելու է, ոտքի ենք կանգնելու, բերելու ենք ազգային իշխանություն, ով ազգի շահերը չի ոտնահարելու և չի ռևերանսներ անելու մեր թշնամուն, նույնիսկ թշնամի չի անվանում, անվանում է հակառակորդ, ոնց կարող ես դու բանակցել թուրքի հետ, երբ որ մենք ես կան զոհեր ենք տվել, միլիոն ու կես 15 թվին, և 100 տարի հետո նույն պատմությունն էր,
նորից մեր գլխին։ Այդ ոչ սահմաններն ես անում դեմարկացիա, դելիմիտացիա։ Ցույց տվեք Սովետական Հայաստանի միջազգային օրենքի ճանաչված որևիցե մի փաստաթուղթ։ Ունենք նման փաստաթուղթ, իհարկե չունենք։ 70 տարիների ընթացքում այդ անկրաբները, այդ արոտավայրերը, որ խլել են Հայաստանից ու Ադրբեջանին են տվել ամեն պատե եւ անպատե առիթներով, ինչ է դա միջազգային օրենք է ճանաչված եղել։ Այս օրենքը ինչ արևմտյան Ադրբեջանից եք խոսում։ Եթե ասում են գողը տնից լինի, ես էլ երդիկից կհանեմ, արդեն ահավոր է այս վիճակը։ Մեր արցախյան պատերազմից լիչենք ուշքի եկել, հիմա 44 օրյա պատերազմը։ Մեր ժողովուրդը կոմայի մեջ է, որտեղ ժողովուրդն է ընտրել Փաշինյանին։ Այսօր չէ, մեր ազգը շատ անարժանապատի վիճակում է, այսպես նվաստացած։ Ես ինձ երբեք չեմ զգացել, մեր ազգը երբեք իրեն այսպիսի նվաստացած վիճակում չի եղել, և չենք թույլ տալու, որ լինի այսպիսի նվաստացած վիճակում։ Մեր այդ տղաները, որ զոհվել են, պատգամ են տվել իրենց մայրերին, ինչ են ասել, թանկ է մայրենին, դու միշտ հպարտար, վիշտը քո հոգում, որ հերոս որդիդ խաղաղ քուն մտնի սուրբողի գրկում, թող ավերժ ապրի հայոց աշխարհը դարեշ տարապած և դառնա հզոր և փառապանց, ազգին փառապանց, ուր են մեր ազգի տղերքը, ոտքի են ելել, պտի սատարենք իրենց, պտի սատարենք, այսօր միայն և միայն ազգային ժողովրդավարական տևերն է, որ ազգանպաստ քաղաքականություն է վարում, ֆունկցիաները քլե քոչարյալականների, սերժականների միրար միս են ուտում, իրենքն են Ռուսաստանից տուրք են, ինչքան կարանք վերջ 200 տարում, տեսեք ինչքան են մեզ կոտորել, ռուսը թուրքի ձեռքով, այսօր էլ անում բանը, պատահական չի, որ Իդլիբի ձորքերը հանում է, ուրեմն եկել է Հարավային Կովկաս, ոչ մեկը ապուշ չի, մենք չենք խոնարելու մեր գլուխը ոչ մի ժամանակ, և ոչ մի ժամանակ ազգային ազատագրական պայքարից հեռու չենք լինելու, մենք թույլ չենք տանու ազգակորձան պայմանագրեն, ստորագրեն, որ վաղը փաստի առաջ կանգնեցնեն, ուր մնաց մեր 100 տարվա պայքարը ցեղասպանության ճանաչման, ուր մնաց մեր 100 տարվա պայքարը պահանջատիրության, մենք բոլորս գենոցիդից փախած և փրկված մարդկանց թոռներ ենք, իմ պապը փախել է, հազիվ են փրկվել, և ինչքան է իր ազգի իր ցեղից կորցրել, և բոլորս հիմա այստեղ որ հավաքվել ենք, վերջին 30 տարում ինչ է, չէին կարող նորմալ պաշտպանություն ունենային, եթե մենք լինեինք առաջին հանրապետության իրավահաջորդ, դավադրաբար բերեցին ԿԳԲ-ի լրտեսներին, մտցրեցին Ղարաբաղ կոմիտե, ինչ է Սովետական Հայաստանի սահմաններով ճանաչելը, ինչ Սովետական Հայաստան, մենք ինտերվենցիայի ենք ենթարկվել, առաջին հանրապետությունը ինտերվենցիայի է ենթարկվել Լենին Քեմալ պայմանագրով, այսօր եկել են ստատուս քվոն պաշտպանելու Լենին Քեմալ պայմանագրի, և Արցախի սուտ անկախությամբ Արցախին կտրեցին Հայաստանից, ուշքի եկեք ժողովուրդ, Արցախը յետ ենք բերելու, Արցախը հետ ենք բերելու, եթե ունենանք նորմալ կառավարություն, Արցախը հետ կգա, համադացեք և պայքարեք դրանց համար։ Ես ուզում եմ այսօր ելույթ ունենալ հերոսական մի երգով, որ ես եմ գրել, իմ Հայաստան երգը, ու բոլորը դուխերը տեղը, ժողովուրդ ջան, ոչ մեկը չի կարող մեր թուգունքի ետևից մեր Հայաստանը կորցնել, ապսուլինը ենք Ամերիկայում մենք, դա մեր հայրենիքն է, ես իմ Բաժին հայրենիքը ոչ մեկին չեմ զիջելու, ես տուն ունեմ Գյումրիում, ահավոր զրկանքների եմ ենթարկվել, բայց իմ տունը չեմ ծախել, ես ետ եմ գնալու, ով ա տվել ձեզ այդ իրավունքը, որ մեզ զրկեք մեր հայրենիքից, չուհեք այդ իրավունքը, և վերջ, այո Արցախը Հայաստան է, և վերջ, իմացեք, կապ չունի, որ այսօր ժամանակավոր մտել են,
ոչ մեկը չի կարող Արցախը տանել այս ժողովրդից, ոչ մեկը չի կարող Սյունիքը կտրել Հայաստանից, առաջին հանրապետության իրավահաջորդներն ենք եւ լինելու ենք, մենք ունենալու ենք Միացյալ Հայաստան, ոչ մեկը չկասկածեք, պարզապես պետք է մենք հայրենասեր կառավարություն ունենանք, հայրենասեր ոչ եւ հայրենասեր կառավարություն ունենանք։ Իմ Հայաստան երկն եմ երկում, իմացեք, որ իմ Հայաստանը նորից է վերածնվելու, հզոր եւ անկախ։
խոսքը տրվում է մեր սիրելի մշակույթի ներկայացուցիչ Ռուբեն Թելունցին։ Համեցի Ռուբեն։ Բարի երեկո։ Սիրելիներս, ասում են COVID-19-ը խենթացել էր։ Առաջի կռիվանողներից մեկը դա իմ ուսուցչուհիներ Գարգ Ասպարյանը, որ ասում էր ինքը չի խենթացել։ Ես կասեմ ավելին, որ COVID-19-ը լռեց։ Լռեց, որովհետև նա էլ արդեն ասելու բան չուներ։ Նրա լռության մեջ ամեն ինչ էր։ Բայց ցավը նրանով էր, որ նա լռեց եւ դրանով ինքը հավերժացավ։ Այսօր մեր հայ ժողովուրդը ցավոք սրտի լռում է։ Լռում է, ինչ է ուզում է հավերժանա։ Ոչ, մենք պետք է պայքարենք։ Եվ ամենակարևորը նա է, որ Հայաստանը բզկտում են, օգտագործում են որպես իրենց շահերի ինչ-որ մասնիկ, կտոր, տորտի կտոր, այսպես ասենք։ Մենք Ռուսաստանից ստացել ենք ամենակարևորը, դա դասական արվեստն է, ճիշտ, որը ինքը սերմանել է արևմուտքից, բայց քաղաքական ասպեկտով մենք միշտ ուժել ենք ռուսների ձեռքից։ Սպիտակ ջարդը ավելի դաժան է եղել, որտեվ նա չի ցավել, ինչպես այսօր կորոնավիրուսն է, չես հասկանում, միջա մեկ էլ տանում է։ Թուրքը գիտես, որ մենակ ստեղծել է յաթաղան, իրանց նույնիսկ մեջիթ են սարկել, այդ մեջիթն էլ կեսը ծուռ կանգնած է։ Չէ, ժողովուրդ ջան, եթե որևէ մեկը հանկարծ իր մեջ կասի Թուրքիա երկիրը, ուրեմն դա նշանակում առաջի դավաճանն է հայ ժողովրդի, որտեվ Թուրքիա գույություն չունի, տենց պետություն չունի, չկա այդպես բան։ Եվ կան շատ հայեր թուրքացած, թուրքան նման, կան շատ օտար ազգեր թուրքան նման, թուրքերը երևի ավելի շատ հայ են, քան ստեն թուրքացած հայերը, որոնք կան։ Ես որպես, այսպես ասենք, իմ մի մասը վերցրել են, գրավել են Սեբաստիա քաղաքը, որը իմ մայրս է այնտեղից, հիմա երկրորդ կտորն են ուզում բսկտեն, քանի որ իմ հայրը Սյունիքից է, Խնձորեսկից, հիմա այդ կտորն են ուզում բսկտեն, վերցնեն։ Չեն նայում, թե դու ինչ ես, ինչ ես։ Սովետական միությունը երբ որ ստեղծվեց, պատմականորեն դու գիտեք, որ թուրքերը հական կոմունիստական են գլխարկները, աստղով, և մտան հայկական գյուղերը և սկսեցին կոտորել հայ ժողովրդին, գյուղացիներին։ Այսօր մենք Նախիջևանը, որը Նոյան գերեզման այնտեղ է, մենք չունենք այդպիսի մի շրջան։ Ես Արմենի հետ համաձայն եմ, որ ասեց, որ Արցախ դրոշը չպետք է լինի, այլ պետք է լինի Միացյալ Հայկական դրոշ, ոնց որ ասում են երկրորդ հանրապետություն։ Ես ձեզ մի բան ասեմ, մի հետաքրքիր բան։ Երկրորդ հանրապետության ժամանակ, երբ որ ասեցին այո, հանրապետությունը եղել է, առաջի զավակին պետք է տային 37,000 ինչ-որ մարկ, 37,000 մարկը իրենք գիտեք ինչ արեցին, ընկերը սպասում էր, շնորհավորում էին, անունն էլ ծողումն էր դրել իր տղայի անունը։ Վերջի ինչ կատարվեց, մինիստերը, առողջապահության մինիստերը բերեց իր ընկերոջը հարսին, կեսարյան արեցին և երեխան ծնվեց աղջիկ, խաբեությամբ գնաց երկրորդ հանրապետությունը։ Ինչ որ կատարվում էր այստեղ Հայաստանում, երբ որ հարցակվում էին, այդ երեխան հիվանդանում էր, երբ որ երկրորդ հանրապետությունը ընկավ, այդ երեխան մահացավ 20 քանի տարեկան, ինքը սեպտեմբերի 21-ի ծնունդ է, և ես և իր հայրը շատ մտերիմներ ենք, այդպես է չհասկացանք ինչ կատարվեց այդ երեխայի հետ։ Մեր զավակն էր, մեր պետությունը դարձրել են, այսպես ասենք էլի, ավտոյի սկորս, առաջի երկրորդ հանրապետություն, երրորդ հանրապետություն, մենք ունեցել ենք, ես միշտ նշել եմ 20-ը, 28-ը, մայիսի 28-ը ինձ համար միշտ տոն է։ Ես առաջինը որպես, ես չեմ ուզում քաղաքականացնեմ ամեն ինչը, որովհետև ես ուզում եմ մի քիչ արվեստի գծով գնել։ Մի հատ նայեք, տեսեք մեր դրոշը, մենք պաշտում ենք դրոշը, որտեղ ընդունված է մեր դրոշը, մեր զինանշանը, որը լրիվ անապամ մի բան սարքեցին, փչացրեցին լրիվ, որովհետև ինձ գիտեմ գլխավոր նկարիչը ուղղանում էր հրեա էր, Հայաստանի հրեա էր, ինքը նկարիչների միության անդամ էր և ինքը փոխեց այդ ամբենի չը։ Դելի մի հատ լսեք մեր հիմնը, ախր դուք չեք իմանում այդ ինչ երաժշտությունը, դա Բարսեղ Կանաչյանը չի ստեղծել, երբ որ ստեղծվեց Գլազունովի Ռայմոնդա բալետը, որի երրորդ արարում, 51-րդ օպուսում, անգիր գիտեմ դա, կարող եք իմ հաղորդումները նայեք, այնտեղ կա, այնտեղ բալետը գալիս է, մի քիչ ծիծաղելի կլինի,
դա եղել է բարի գալձի իտալական խմբավորման, այսինքն բողոքականների, հեղափոխականների գիմն է եղել, քայլերքն է եղել։ Ժամանակին Բարսեղ Կանաչյանը լսել այդ երգը, սիրահարված լինելով մի անբարոյ աղջկա, միշտ երգել է պատուհանի տակ, իրար վերկաց դուրս արի պատուհանից եւ այլն եւ այլն։ Եվ դրանից հետո ինչ է կատարվել, մեր դաշնակեղբայրներն ասում են՝ դու լավ երաժշտություն ունես, մի հատ ու մենք ոնց որ ձեռը առնես։ Տվեց դա եւ Միքայել Պատկանյանը Նալվանդյանի խոսքերով սարքեցին մեր հիմնը։ Կներեք, բոլորդ բոլորիցդ ներողություն եմ խնդրում, երբ որ այդ հիմնը հնչում է, Արմենը լավ գիտի, ես ոտքի չեմ կանում։ Ես ոտքի չեմ կանում, առաջինը նրանից, որ գիմնը չպտի լինի վերևից ներքև, այլ պետք է լինի ներքևից վերև։ Այդ բոլոր մանդրունքները ազդում են մեր անկախության վրա։ Մանդրունքներ են, որոնք դա մեծ մանդրունքներ են։ Սիրելի ժողովուրդ, նորից շնորհակալություն ենք ձեզ հայտնում ներկա գտնվելու համար։ Ես գիտեմ, որոշները ուշ միացան մեզ, այնտեղ սեղան կա, եթե կարող եք մոտենալ և ձեր տվյալները թողնել, email հասցե հեռախոսահամար, որպեսզի մենք ձեզ հետ կապի մեջ մնանք և ուրիշ ինչ կազմակերպում ենք ձեզ դրյակ պահենք։ Եթե չեք տվել արդեն ձեր տվյալները, խնդրում եմ մոտենալ սեղանի ձախի վրա։ Սա որդյաց պայքար է, ժողովուրդ ջան, մարտական, մենք հաղթելու ենք։ Ասեն, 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 աս